Այսպես Նյումեք հրատարակչությունը ներկայացնում է նոր համաշխարհային բեսթսելեր Քարեն Մակմանուսի «Մեզնից մեկը հաջորդն է» թրիլերը։ Բավական հետաքրքիր։ Սա հայտնի երկրագրության երկրորդ մասն է, նախորդ տարի Նյումեքը ներկայացրեց առաջին մասը եւ այն կոչվում էր «Մեզնից մեկը ստում է»։ Գրքի գլխավոր գործընկերը Զանգակ Գրատունն է, դիտենք գրքի թրիլերը, հետո գրքի մասին խոսենք արդեն մեր հյուրերի հետ, իսկ թրիլերը գովազդից անմիջապես հետո է լինելու, մնացեք մեզ հետ։ Վերջացավ։ Ինչ թվում է, ամեն ինչ նոր է սկսվում։ Մենք մարդ ենք սպանել։ Ինքնապաշտպանություն էր։ Ջեյքի Մեքսիկա փախչելուց հետո սպանությունների ակումբի անդամները շրջում են մեղավոր դեմքով։ Ուրեմն բոլորս նույն հաղորդագրությունն ենք ստացել։ Սայմոնն ասում է, արա ինչ կասեմ, կամ բոլորը կիմանան ինչ ես արել։ Պետք է պարզել իրականում ով է Սայմոնը։ Մինչև այդ պիտի անենք այն, ինչ ասում է։ Նրանք շանտաժի են ենթարկում մեզ։ Աստված իմ։ Ինչ եք անում գրողը ձեզ տանի։ Սայմոնն ասում է, ամեն ինչ ավելի է խճճվելու։ Այդպես էլ կա։ Էս խելառն ինչ է ուզում։ Ով է նա։ Մենք պիտի ես ամենի վերջը տանք։ Շատ լուրջ սխալ եք անում։ Այնքան ստեր եմ պտտվում։ Ինչ-որ մեկին պատմել ես։ Ջեյքի մասին։ Նրա անհետանալուց ի վեր։ Հեյ, դուրս արի։ Ինչ թվում է, եկել է ճշմարտության ժամը։ Մեզնից մեկը հաջորդն է, մենք դիտեցինք Նյումեք հրատարակչության նոր գրքի Քարեն Մակմանուսի «Մեզնից մեկը հաջորդն է» գրքի թրիլերը։ Մեր տաղավարում է ռեժիսոր, սցենարիստ Տիգրան Նալչաճյանը։ Բարի առավոտ, Տիգրան։ Բարի լույս։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեզ մոտ տաղավարում, կտրված ստեղծագործական թողուբոհից քննարկել ձեզ հետ այս գիրքը։ Մենք արդեն դիտեցինք թրեյլերը, բայց հետաքրքիր է, թե ինչի մասին է գիրքը, առանց սփոյլ անելու, որովհետև հասկանում ենք, որ ավակ դպրոցում տեղի է ունենում առեղծվածային սպանություն, դա հասկանալի է։ Իսկ ինչի մասին է հենց բուն գիրքը։ Ես ավելի շատ կուզենամ անդրադառնամ ոչ թե սպանության թեմային, համ սփոյլ չանելու համար, համ էլ գիրքը մի քիչ այլ կողմից ներկայացնելու համար, որովհետև ես առասարակ մի քիչ այլ գրականություն եմ սիրում կարդալ, բայց երբ որ ինձ եղավ առաջարկ վարելու այս գրքի շնորհանդեսը, ես գիրքը հաճույքով բնականաբար կարդացի, ինքը կլանող, շատ սենց իր հետևից տանող կինոյի նման գնացող գիրք է։ Ինձ ավելի շատ հոգեհարազատ մասը այս գրքի մեջ այն էր, որ պատանիների երիտասարդների փոխհարաբերություններն է շատ լավ նկարագրվում, ու ես կուզենամ, օրինակ, մեր երիտասարդությունը անպայման այս գիրքը կարդա։ Ամեն մեկը իր խնդիրները, այդ փոխադարձ հոգատարությունը, այսինքն այս գիրքը ես ոչ թե կարդացի որպես պատմություն սպանության ու դրա բացահայտման մասին, այլ կարդում էի որպես երիտասարդական sense դրամա, հոգեբանություն։ Հա, ավելի շատ ես այդ մասով եմ, այս գիրքը ավելի շատ այդ մասով կուզենամ ներկայացնել, որտեվ դա է ինձ հոգեհարազատի սպանությունը, դա մի հատ գիծ է, որ գնում է բնականաբար թրիլերի նման sense գնում է, պիտի ընթացքում վերջում պիտի բացահայտվի, հասկանան ով էր մարդասպանը եւ այլն, դե բնականաբար այդ ինչ են խոսի, որպեսզի ընթերցողների հետաքրքրությունը չկոտրվի եւ անպայման կարդան։ Դրա վասեկով ասպարել։ Չեմ ասի։ Չէ, չեմ ասի։ Իսկ եթե փորձում եք զուգահեռ անցկացնել ձեր դպրոցական տարիների հետ, հարաբերության մասով շատ բաներ է փոխվել։ Շատ տարբեր են, շատ։ Ես կարծում եմ, որ գուցե մեր երիտասարդությունը ժամանակակից այս գիրքը ավելի լավ կհասկանան, որովհետեւ դուք քանի տարեկան եք, Տիգրան, հիմա հեռուստադիտողներին հետաքրքրում եմ։ Ես այս տարի կդառնամ 40 տարեկան։ Հասկացանք, ոչ Հայաստանի Հանրապետությունում ինչև 33 տարեկանն են համարվում երիտասարդ, դրանից հետո արդեն ավակ եք։ Ես մի քիչ ինձ լավ եմ նայում։ Ամեն դեպքում ես իմ երիտասարդությունը դպրոցական տարիները, ուսանողական տարիները շատ լավ եմ հիշում, ու զուգահեռներ անցկացնելով այս գրքի հետ շատ մեծ տարբերություններ կան։ Մտածելակերպից սկսած վերջացրած նրանով, որ կյանքը շատ է փոխվել։ Օրինակ, որ դուք ես գիրքը կարդաք, կտեսնեք, որ գադջետներ, օնլայն կյանք եւ այլն, բան, այդ ամեն ինչը այսօր կա դրա մեջ, էլի։ Մենք ապրում ենք մի շրջանում, որ ոչինչ չկա նմանատիպ, մամուլը տպագիր էր, որպեսի մենք օրինակ թե կուզմեր սիրած արտիստների մասին կարդային, գնում էինք ամսագրեր, թերթեր, եթե գունավոր էր լինում, ուրախանում էինք։ Այսինքն այդ առումով նաեւ մտածելակերպիդ
տեսանկյունից ինտերնետը շատ է փոխել աշխարհը։ Ես ասում եմ, մեր երիտասարդությունը սա կհասկանա, բայց ես չէի ասի, թե ես գիրքը պիտի կարդան 12-13 տարեկանները, մի քիչ ինքը 16 պլյուս ավելի, ասենց 15-16-ից սկսած մոտավորապես ես կարաչարկեմ, որ կարդան։ Այսինքն ժամանակաշրջան 90-ականներն են։ Ես գրքում, չէ, գրքում ժամանակակից պատմությունն է, ժամանակակից Ամերիկայի երիտասարդությունն է, որը էլի ինչ-որ չափով իրենց բարքերով եւ ամեն ինչով տարբերվում են մեր երիտասարդությունից։ Իրենք էլի ասենց Միքայել առաջ են, էլի շատ հարցերով ու գուցե դա լավ է, որ մեր երիտասարդությունը մի քիչ ինչ-որ հարցերով ավելի հետ է, եթե մենք այդ Որ հարցերում ենք մենք Միքայել հետ ասենք։ Անձնական ազատության, օրինակ Որն է անձնական ազատություն։ Չգիտեմ, ստեղ օրինակ նկարագրվում է սեռական կյանք եւ այլն բան, այդ ամեն ինչը գրքի մեջ կա, որտեղ որ նայում ես դիպրոցականներ են, էլի ամեն դեպքում օրինակ եթե լիներ հայկական գրականություն, կարծում եմ, որ այդ ամեն ինչը չէր լինի, եթե սա լիներ հայկական պատմություն, որ դեպքերը տեղի ունեն Երևանում տեսարանները կապամոնտաժվեին։ Չէր լինի այդ մասին խոսքին ստովա համբույրի տեսարանը ցնկում չէր ասի։ Դուք ոչ էլ 40-ական դեռ մի քիչ կարմրում եք այդ մասին խոսելը, Տիգրան, միքսոպաթիերն է։ Տիգրան, իսկանի որ ձեր երագրությունը, արդյոք անհրաժեշտություն կա առաջին հատորը ընթերցել նոր երկրորդ հատորը։ Կարծում եմ, այո, որովհետև ես որ կարդացի, ես կարդացի մի անգամի երկրորդը ու զգացի որոշակի դիսկոմֆորտ, որ հերոսներին չէի ճանաչում, որովհետև ես պիտի արագ կարդայի, պատրաստվում էի շնորհանդեսին ու զբաղված շրջաններ բավական, օրինակ հիմա համեմատաբար մի քիչ ավելի ազատ եմ, այս պահին ավելի sense նույնիսկ քվեշների առաջինը կկարդայի, հետո երկրորդը, էլի այդ պահին ինձ պետք էր արագ պատրաստվել շնորհանդեսի ու նույնիսկ ինձ ասել էին, որ գոնե կեսն էլ, եթե կարդացած լինեմ, պատկերացում կազմելու հերոսներին ճանաչելու համար լավ կլինի, բայց ես բնականաբար ամբողջությամբ կարդացի ավելի լավ պատրաստված լինելու համար։ Ես խորհուրդ եմ տալիս անպայման առաջինը կարդալ, հետո երկրորդը։ Այդ Տիգրան, դուք ռեժիսոր եք, սցենարիստ եք, այս գիրքը կարդացել եք, սա Ամերիկայի ժամանակակից երիտասարդության մասն է, մենք ինչ որ ընդհանուր բաներ կգտնենք, որպես ռեժիսոր ու սցենարիստ, ինչ է պետք երիտասարդին, թինեջերին երջանիկ լինելու համար։ Սեռական կյանք, մի քիչ փող, ազատություն, եկեք ճշմարիտ լինենք եւ ի վերջո։ Գիտեք, դե բոլոր մարդիկ նույնը չեն, ամեն մեկը իր պահանջները ունի ես կյանքում երջանիկ լինելու համար, անկախ նաեւ տարիքից, բայց հիմա շատ են, ես ընդհանրապես կարող եմ ասել, որ հիմա ես դեռահասների երիտասարդների հետ շատ եմ շփվել ու շփվում գործիբերումով, այսինքն ես նույնիսկ իրենց ավելի լավ եմ ճանաչում, քան իմ հասակակիցներին, եթե sense փորձեմ էլի անալիզ անեմ։ Մի քիչ ես նյութապաշտությունը տեսնում եմ, որ շատ է շատացել, այսինքն ռոմանտիկան տեղափոխվում է նյութապաշտության դաշտ։ Այսօր շատ ված բաներ են տեղի ունենում, նաև արդեն Հայաստանում, օրինակ ես գիտեմ, որ թմրամիջոցների մեծ տարածում կա, որը հենց երիտասարդության պատանիների ու երիտասարդների շրջանակներում է տարածվում, չգիտեմ, եթե գոնե մի հոգի իմ հորդորը կլսի այս եթերը նայելով, ես ուղակի խնդրում եմ, որ զերծ մնան դրանից։ Շատ-շատ բաներ են փոխվել, արժեքային շատ բաներ են փոխվել ու ես կարծում եմ, որ մենք ինչ են ուզում։ Արժեքային բաները փոխվում են, երբ սովորաբար իրենց ցանկությունները ինչ որտեղ չեն արդարացում, չեն ռեալիզացում, դրանից շեղումներ եւ ամեն բան։ Եկեք, ինչ են ուզում։ Ես կարող եմ sense ձևակերպել հետեւյալ կերպ, ուրեմն ավելի հոգևոր արժեքները, ավելի բարձր արժեքները, որոնք պիտի միշտ կարևոր տեղ ունենան մեր կյանքում, ու ես նենց չի, որ ես նահապետական կերպ արեմ, չէ, ես շատ ազատ արվեստագետ եմ, ես էլ եմ ազատությունը շատ սիրում, ես էլ եմ ազատ կյանքը շատ սիրում, երբևէ որևէ ինչ-որ sense վատ դատողություններ չեմ անում։ Ինչ են ուզում երիտասարդ։ Ես ասեմ, հոգևոր արժեքները զիջում են ժամանցին, նյութապաշտությանը։ Բայց դրանք մեկը մյուսին ինչու են խանգարում։ Խանգարումը, չգիտեմ, պիտի չխանգարեն, բայց խանգարում են։ Ցավալինենա, երևի մենք շատ վատ ենք փչանում, չգիտեմ։ Վատ ձեր։ Փչանալուց վատ։ Հետաքրքիր կլինի արդեն ձեր դետեկտիվը եւ ձեր երահատոր տեսնելը, այս գիրքը ինչով է կլանում մարդկանց, դուք որպես սցենարիստ, ինչով է այդքան դառնում բեսթսելեր, այդքան հետա։ Գիտեք, հեշտ է գնում, կինոյի նման է գնում, ոնց որ ֆիլմ դիտես։ Ոնց որ սերիալ նայես, ոնց որ ասենք մի 10-12 սերիանոց, ինչ որ մի հատ սերիալի սեզոն նայես, ու ասես, որ հաջորդ սեզոնը պիտի դուրս գա, որ դա էլ նայես։ Իդեպ նաև սերիալը կա նկարահանված, հասցրել եք դիտել։ Ոչ, սերիալը չեմ դիտել, հա։ Իսկ առհասարակին չեք խորհուրդ տալիս ընթերցել նոր դիտել, թե դիտել նոր ընթերցել։ Ես միշտ խորհուրդ եմ տալիս ընթերցել նոր դիտել, որովհետև շատ քիչ դեպքերում են ֆիլմերը գերազանցում գրքերին, մանավանդ գրքերն էլ ստեղծում են, մանավանդ որ պիտի երիտասարդները կարդան նաև իրենց զարգացման համար, դա կարևոր կլինի, գրքերը ստեղծում են մտապատկերներ, զարգացնում են, մտահորիզոնն են լայնացնում, դրա համար ավելի ցանկալի կլինի, որ սկզբից գիրքը կարդան, հետո նայեն ֆիլմը։ Օրինակ ես իմ տեսանկյունից կարող եմ ասել, որ մի դեպք եմ, երևի 1-2 դեպք մի հատ հենց հիմա հիշեցի, ասեմ, որ ֆիլմը իմ համար գերազանցում է գրքին այն դեպքում, որ հանճարեղ գրողը հեղինակը, դա Մեծ Գեցբի ֆիլմն է ԴiCaprio-ի կատարմամբ, ես կինոն ավելի շատ եմ սիրում, քան գիրքը։ Բայց այստեղ Եզակի օրինակ Մարգրետ Կամուս քշվածները, երբ որ նայեցի ֆիլմը, էլի շատ ավելի լավն էր։ Տիգրան, շնորհակալություն մեզ սիրուն կարվելու համար, հետաքրքիր է լսել ձեզ, ձեր կարծիքը, եւ ձեզ լավ օրենք ցանկանում։
Շնորհակալություն նմանապես ձեզ։ Շնորհակալություն ձեզ, մեր տաղավարում էր Նյումեգ հրատարակչության ակտիվ ընթերցասեր սցենարիստ ռեժիսոր Տիգրան Նալչաջյանը։ Նրա հետ խոսում էինք Նյումեգ հրատարակչության նոր գրքի մասին։ Այո, լույս է տեսել Քարեն Մակմանուսի երագրության երկրորդ մասը, այն կոչվում է «Մեզնից մեկը հաջորդն է»։ Դիտենք եւս մեկ տեսանյութ գրքի մասին, որից հետո կխոսենք գրքի խմբագրի հետ, տեսանյութը գովազդից հետո է։ Բարի վերադարձ Bayview ու նոր սարսափելի դեպքեր, որ տեղի են ունենում ավագ դպրոցում։ Երիտասարդների մասին պատմող ու նրանց համար ստեղծված գիրքը համաշխարհային բեսթսելլեր է դարձել։ Գրաքննադատներն ասում են, որ այն նոր շունչ է դետեկտիվ ժանրում, գրավիչ եւ դինամիկ սյուժեն ստիպում է կառուցել վարկածներ ու լուծել գլուխկոտրուկներ։ Ամեն ինչ սկսվել էր երագրության առաջին մասում, 5 աշակերտ պատժվել ու հայտնվել էին փակսենյակում։ Աշակերտներից մեկին սպանել էին, մյուսները ստում էին։ Simon? Jesus, he's allergic. I think he's breathing. Want to help? Մեզնից մեկը ստում է Վեպը Մակմանուսի առաջին եւ ամենահաջողված գիրքն է։ Վեպն այնքան մեծ հաջողություն ունեցավ, որ թարգմանվեց 42 լեզուներով, վաճառվեց ավելի քան 6 միլիոն օրինակ եւ հեղինակը որոշեց այն դարձնել երագրություն։ Երկրորդ «Մեզնից մեկը հաջորդն է» վեպում գլխավոր հերոսներ են դառնում նախորդ մասի երկրորդական կերպարները։ Աշակերտներից մեկի Սայմոնի մահից հետո սկսվում է իսկական մղձավանջ, ինչ որ մեկնավակ դպրոցի աշակերտների ստիպում է խաղալ ճշմարտություն կամ մարտահրավեր առցանց խաղը։ Հաջորդ զոհը պետք է ճակատագրական ընտրություն անի։ Հայտնի ճշմարտությունը, որի դեպքում ավագ դպրոցի բոլոր սովորողները կիմանան նրա ամենամութ ու ամոթալի գաղտնիքը, թե անցնի փորձության միջով ու կատարի չափազանց վտանգավոր առաջադրանք։ Մեզնից մեկը հաջորդն է թրիլլերում, հերոսները պետք է պարզեն, ով է հաջորդ զոհը։ Ցնցող ու լարված սյուժեն նաև էկրանավորվեց ու դարձավ ամենադիտված հեռուստասերիալներից մեկը։ Մենք դիտեցինք տեսանյութ Նյումեգ հրատարակչության նոր թրիլերի մասին, լույս է տեսել Քարեն Մակմանուսի «Մեզնից մեկը հաջորդ է» գիրքը։ Գրքի թարգմանիչը Հայաստանում չէ, բայց նրա խոսքը դեռ կլսենք, իսկ հիմա զրուցենք գրքի խմբագրի Մարգարիտ Սարգսյանի հետ։ Բարի առավոտ։ Բարի լույս, բարի լույս։ Ձեզ հիմա նայում են ծնողները, նրանց երեխաներով, այս թրիլերի մասին նրանք լսեցին։ Դուք ինչ կասեք որպես խմբագիր եւ հետաքրքիր է ձեր կարծիքը այս գրքի մասին։ Գիրքը արդեն երկրորդն է, երկրորդ մասն է, ինչպես նշվեց, առաջին մասը մեծ պահանջարկ ուներ եւ շատերն էին կարդում, կարող եք տարբեր գրական էջերում տեսնել կարծիքներ, արձագանքներ։ Իդեպ մենք խոսում ենք այստեղ, ասում ենք, պատանիների համար է, բայց արձագանքներից կարող ենք դատել, որ տարբեր սերնդի ներկայացուցիչներ են գիրքը կարդում, այսինքն ավելի ավակ մարդիկ, պատանիներ, ուղղակի թեման է հենց պատանիների մասին, որովհետև ինչպես ասված ավակ դպրոցի սովորողների մասին է։ Կարծում եմ այս գիրքը եւս հաջողություն կունենա, ինչու, որովհետև թեման հետաքրքիր է, սյուժեն զարգանում է արագ, երկխոսություններով, հերոսները բավականին հետաքրքիր են, ուրույն կերտվածքով, մտածելակերպով, միմյանցից տարբերվող ու այսպես ընդհանուր զարգացումները հետաքրքիր են եւ ասելիքի առումով, եւ սպասման առումով, թե ինչ է լինելու վերջում, ինչ է բացահայտվելու, եւ նաեւ ընթացքում եղած երկխոսությունների, սերերի, միմյանց հետ հարաբերությունների առումով հետաքրքիր գիրք է։ Եվ քանի որ խնդիրների եւ հարաբերություններ կառուցելու մասին է առհասարակ, հետաքրքիր է ինչքանով կան ուսուցողական շեշտադրումներ ընթերցողի համար։ Կգտնի արդյոք հարցերի պատասխաններ։ Ի վերջո, տեսեք, մենք նայում ենք թրեյլերը, շատ ծնողներ այնտեղ սպանություն եւ այլն երեխաներ են կարդում կամ մեծեր են այդ մասին։ Ի վերջո, ո՞նց է դա անդրադառնալու ընթերցողի վրա ասես։ Տեսեք, մենք ապրում ենք այս կյանքում, որտեղ անընդհատ հեռուստատեսությամբ լսում ենք սպանություն, այսօր ավտովթար եւ ոչ մեկը, մենք չենք կարող մեր կյանքից, բոլորս էլ ուզում ենք այդպես մաքուր առօրյա ունենալ, իդեալականացված, բայց այդպիսի կյանքում չենք ապրում եւ բնականաբար գրականությունն էլ այդպեսի չէ։ Իրականությունը շատ ավելի բազմաշերտ ու ավելի դաժան է։ Այստեղ կա սպանության փաստ, բայց
խնդիրը այստեղ ամբողջ բանը չի կառուցում, սյուժեն կառուցում է նրա վրա, որ բացահայտեն ով էր սպանել, բայց այդտեղ մարդիկ են, որոնք ապրում են իրենց կյանքով, պատանիներ են, որոնք ապրում են իրենց կյանքով եւ զարգանում է իրենց կյանքը այդ դպրոցում, իրենց հարաբերությունները։ Ուսուցողական, տեսեք, եթե մենք հատուկ ասում ենք, որ այսպես, չգիտեմ, այս հատվածը այսպես ուսուցողական է, այ կարթա ինչ որ բան կսովորես, դե բնականաբար այդպես չէ, բայց գիրքը մենք կարդում ենք, ինչով են գրքերը օգնում, այդ անդրադարձ է, այն որ մենք հասկանանք, որ մի փոքր բան պատանեկան, չգիտեմ, իրար մի բան գրեցինք, ինչ որ շանտաժային ինչ որ բան եղավ, դա կարող է հետագայում դառնալ ավելի լուրջ բան, մեր ընկերներից մեկի մոտ թողնել մի հետևանք, որը չենք էլ նկատել, որ այդպես ծանր անդրադարձ կարող է ունենալ մարդու վրա։ Այնպիսի նուրբ թեմաներ են, որոնցից մեծ այսպես պրոբլեմներ են բացվում եւ ավելի ցանկալի ընթերցողը տեղեկանա այդ մասին։ Իսկ որ տարիքի ընթերցողի համար է այս գիրքը։ Ես կարծում եմ հենց ավագ դպրոցի սովորողի, տեսեք, երբ որ մենք ասում ենք որ տարիքի սովորողի համար է, էլի այստեղ պիտի նկատի ունենանք ում մասին ենք խոսում, անհատի, որտեվ սովորող կա, ով կարող է 12 տարեկանում պատրաստ լինել ընթերցելու, սովորող կա, ով 15 տարեկանում կամ մարդ կա, անհատ կա, ով 15 տարեկանում, այդպես դժվար է։ Կամ որ չեն կարդում, բայց սա այն գրքերից է, որտեղ որը ավելի հեշտ կօգնի, որ այդ ընթերցանության հմտությունները ձևավորվեն, այդ հենց իր դինամիկության շնորհիվ, ի վերջո ընթերցանությունը նաև հմտություն է, չէ՞, մենք պիտի ինչ-ինչ փուլեր անցնենք, որպեսզի ավելի բարդ նաև գրականություն կարողանանք կարդալ ավելի ծանր։ Սա նաև կօգնի այս հենց այս ամառային շրջանում ինքը նաև այդ ընթերցողական հմտությունները զարգացնելու համար։ Մարգարիտ, իրադարձությունները տեղի են ունենում Միացյալ Նահանգներում, հայտակրքիր է այդ իրավիճակը, որքանով է հոգեհարազատ մեր իրականությունը եւ ինչ համեմատություններ մենք կարող ենք անցկացնել։ Եթե մենք կարդանք, կպատկերացնենք այդ իրավիճակը, թե մեզ մոտ այլ է եւ իրենց մոտ ուրիշ։ Ես կարծում եմ, որ այսօր մեր կյանքը այնպես փոխվել է ու բաց է դարձել։ Հիմա հա, չհաշված ինչ-ինչ տարբեր դժվարություններ, սոցիալական, աշխարհ, քաղաքական, մնացած առումով հիմա այնպես չի, որ Միացյալ Նահանգներում ապրող երեխան, պատանին կամ մենք, չգիտեմ, այդպես կտրուկ տարբերություններ ունենք, միևնույնն է, նույն կյանքն ենք ապրում, նույն համացանցն են, նմանատիպ շորեր են քակնում, նմանատիպ սանրված, այնպես որ նույն մարտահրավերներն են, նույն հոգեբանական խնդիրներն են, անհատի մեկուսացումը, հասարակությունից նույն դարաշրջանի բերած խնդիրներն են, այնպես որ հստակ կարելի է նաև պատկերացնել, որ այդտեղ մենք ենք, մեր պատանիներն են, երեխաներն են, մեր նույն խնդիրները եւ մեր շրջապատող։ Այս պահին, այո, առաջարկում ենք դիտել գրքի թարգմանչի Աստղիկ Աթաբեկյանի տեսահողերս եւ շարունակենք զրույցը։ Կարեն Մակմանուսի մեզնից մեկը հաջորդն է վեպը, բեսթսելեր դարձած երկրագրության երկրորդ մասն է։ Եթե ընթերցել եք առաջին մասը, ապա շտապում եմ ուրախացնել, որ երկրորդ մասում նույնպես կհանդիպեք արդեն իսկ սիրված հերոսների եւ իհարկե նաեւ նոր կերպարների։ Այս պատմության մեջ շաղախում են ամենատարբեր թեմաներ. սեր, ատելություն, բրեշխնդրություն, ընտանեկան տրավմաներ, հարազատ մարդու կորուստ, որն անդրադառնում է ամբողջ կյանքի վրա, եւ իհարկե ներելու թեմա, ներման թեման։ Հերոսների յուրօրինակ պատմություններին հետաքրքիր հմայք է ավելացնում նաեւ հեղինակի դետեկտիվ հյուսելու կարողությունը։ Հեղինակը ընթերցողին տանում է ամենա անսպասելի ճանապարներով, ոլորմորով ճանապարներով եւ ի վերջո հասնում է մի հանգրվանի, որի մասին ամենաքիչն էիք մտածել ընթերցելիս։ Որպես թարգմանիչ, թարգմանության ընթացքում մեծ ուշադրություն եմ դարձրել հերոսների խոսքին, կերպարների խոսքին, հատկապես երկխոսությունների ժամանակ, այսինքն հավատարիմ մնալով բնագիր լեզվին, ստեղծել մի լեզու, որը բնական եւ օրգանական կհնչի, այսինքն լեզու, որով խոսում են մեր դեռահասները։ Վեպը դեռահասների եւ նրանց ծնողների համար է, նաեւ դեռահասների եւ նրանց ծնողների մասին է, որովհետեւ արձարծում եմ ամենատարբեր հարցեր եւ խնդիրներ, որոնք շատ հատուկ են այդ տարիքի երիտասարդներին։
Դիտեցինք մեզնից մեկը հաջորդն է գրքի թարգմանչի Աստղիկ Աթաբեկյանի տեսահուղարձը, մենք շարունակում ենք զրուցել գրքի խմբագրի հետ, եւ այսպես մեզ հետաքրքիր է նաեւ այս գրքի սյուժեն, հա, ինչպես է զարգանում, կապում է երևի ընթերցողին, որ այսքան բեսթելեր է դարել, ի վերջո մեջ մի չամիչ բան պիտի լինի։ Այո, եւ իսկ տրանսֆորմացիայի են ենթարկվել արդեն հերոստատիտողներին հայտնի, ովքեր կարդացել են առաջին գիրքը, հերոսները։ Հերոսները փոխվել են, նոր հերոսներ են եկել, հերոսները հասունացել են, մեծացել են, հետո ի վերջո հերոսները անցել են մի ողբերգական պատմության միջով, որը իրենց փոխել, հասունացրել է, իրենք ավելի զգուշ են դարձել, ավելի ուշադիր են դարձել միմյանց հանդեպ, բայց փաստորեն դա չի օգնում, որ նաև նախորդ դեպքից հետո եղած այդ բարդույթները, տրավմաները իրենց անդրադարձն են ունեցել եւ ունենում է տեղի ունենում հաջորդ ողբերգությունը։ Այն ինչ տեղի է ունենում։ Տեսեք, գրքի մեջ, քանի որ ինքը նաեւ մարդկային հարաբերությունների, ընկերության, երկու քույրերի հարաբերությունների, ընտանիքում մոր եւ դուստրերի, մոր եւ որդու հարաբերությունների մասին է, ընտանիքում եղած այն խնդիրների, որ չգիտեմ, հաջողակ հայր եւ որդի, որին ինքը անհաջողակ է համարում, որտեղ են այդ խնդիրները, երբ է այդ երկխոսությունը տեղի ունենում հոր եւ որդու միջեւ, պատանի, որը աշխատում է եւ միաժամանակ սովորում է եւ միաժամանակ ունի հավանած աղջիկ, սիրային հարաբերություններ, այսինքն այն մարդկային հարաբերությունները, որոնք կան կյանքում, կան գրքում, այդ առումով գիրքը ընթերցելիս ինքը հետաքրքիր է, որտեղ ուզում ես տեսնես ինչ եղավ, ուզում ես ինչ որ զուգահեռներ անցկացնես, գուցե եթե ոչ քո, քո ծանոթների միջև։ Ի վերջո ընթերցելիս լինում է ապրում, որ մեկը քեզ հասկանում է, որովհետեւ նույն խնդրին ես առնչվում եւ հասկանում ես, որ ինքն է քո ճանապարհը անցնում։ Բացենք արևպատահականին։ Այսօր դու բացիկ պահատականից եւ ընթերցիր արտակ։ Շին հրապարակում է արել Բրենդոնի մահվանորը, հա Լուիսի մի պահ լռում է, նայում է շուրջը, որ տեսնի որևէ մեկն իր ուշադրության կարիք ունի, ապա կրկին դառնում է ինձ. Ինչի՞ է պետք։ Լավ հարց է։ Ինձ էլ դա է։ Դե ի՞նչ, կարծեմ ամառվա լավ կարող է գիրք լինել, նաև ծնողների համար, որտեղ շատ կարևոր է, որ ծնողներն էլ իմանան այդ խնդիրները, հետեւաբար երևի ավելի լավ կպատկերացնեն դեռահասների ցանկություններն ու խնդիրները։ Նաև կվերհիշեն, զուգահեռ կանցկացնեն իրենց ժամանակի հետ, նաև կհնչի այդ հարցը, տես ինչ ժամանակներում են կապվում մեր ժամանակները ուրիշ էին, բայց նաև գուցե օգտակար լինի հասկանալու իրենց երեխային։ Այո։ Մագայդ, որ ասում են, «Է, տարիները անցավ, սերունդը փոխվում է»։ Դա ո՞րն է այդ սերունդը փոխվում է, վերջո միշտ է նորը ավելի թարմ է ու դա բնական է։ Ես կարծում եմ, դա բնական է, բա պիտի փոխվի, ուզում ենք ամեն ինչը փոխվի մեր շրջապատող աշխարհը, բայց սերունդը չփոխվի, չի կարող սերունդը չփոխվել։ Այստեղ դա օրինաչափ է եւ բնական։ Դա օրինաչափ է, այստեղ լավի ու վատի խնդիր չի, ամեն սերունդ բնականաբար բերում է իր հետ նորը, թարմը, լավը, պատկերացնու եք, միշտ ամեն ինչ հին լիներ, հա, պրիմիտիվ օրինակի վրա դուք ուզում եք անթատ օգտագործել հին հեռախոս, ունենալ հին սեղան, չունենալ, չգիտեմ, լվացքի մեքենա, օրինակ, հա, սերունդն էլ նոր սերունդը իր զար գացումն է ու անհամեմատելի է հին սերունդը։ Ինչով է ձեզ զարմացնում օրինակ այս սերունդը։ Իր պրակտիկությամբ, օրինակ ես երբեք այդպես պրակտիկ չեմ, այ տեսեք գրքի մեջ էլ հերոսները իրենք շատ պրակտիկ են, լուծումները ավելի հեշտ են տրվում։ Օրինակ ես պրակտիկ չեմ եղել եւ չեմ այդպես։ Իսկ ինչով է հիացնում ձեզ։ Արագ որոշումներով, երբ որ հստակ գիտեն իրենց համար լավը եւ վատը։ Դա երբեմն կարող է ծայրահեղ սրացումներ ունենալ, ինչպես նաև հենց այս գրքի մեջ ունի այդ սուր դրսևորումները, բայց կարծում եմ լավ է, որ մարդը հստակ գիտի ինչն է իր համար լավ, ինչը վատ։ Բայց շնորհակալություն շատ հետաքրքիր նկարագրության համար, իսկապես ցանկություն առաջացավ ընթերցելը, ձեզ շատ լավ օրենք ցանկանում։ Մենք զրուցում էինք մեզնից մեկը հաջորդն է գրքի խմբագիր Մարգրիտ Սարգսյանի հետ։ Նյումեք հրատարակչությունն ու Զանգակ գրատունը հրատարակել են Քարեն Մակմանուսի երագրության երկրորդ հատորը, մեզնից մեկը հաջորդն է։ Այո, գիրքը արդեն վաճառքում է գրախանութներում, այն կարող եք պատվիրել նաև newmeg.am կայքում։ Ձեռք բերեք, ընթերցեք, ծանոթացեք համաշխարհային գրականության բեսթսելլերներին, այնինչ որ այս պահին է լույս տեսնում ամբողջ աշխարհում։ Եվ ավարտվեց գրքի շնորհանդեսը հեռուստատեսային, բայց մենք դեռ անելիքներ ունենք, խոհանոցում ենք լինելու, հետո ցնցող օպերային համերգի մասին ենք զրուցելու, սակայն ինչև այդ հիշեցնենք մեր գործընկերոջ մասին եւ դիտենք գովազդը։